Arkadaşın şova vursa. Arkadaşın şova bari yere go Sireli. Hayrına gitsinler. Bari yere go. Շնորհ մերազգային եւ pedagogan տոնը որը պատկանում է Հայաստանի եւ հայ ժողովրդի բոլոր սերունդներին 68 տարի առաջ այս օրը հայ զավակների մեր բաբերի անմնացորդ նվիրմամբ աշխարը փրկվեց ֆաշիզմի արհավիրքից, եթե չնույն հայաստանյան 100 հազարավոր զոհեր, նահատակներ, զինվորներ, ամեն մեկը մի օջախի ջրակ, մի որդի, մի հայր, 68 տարի առաջ չէր լինի ոչ Հայաստանը, ոչ էլ չգիտեմ աշխարը. Իսկ 21 տարի առաջ, մայիս 8-ի լույս 9-ին, մեր նոր սերունդի սխրագործությամբ անմնացորդ վերգուսակցական, բազմագուսակցական, հագագուսակցական, ազգային, համապետական, արդեն պետական մասնակցությամբ ֆեդայիներ, ջոգատներ, կոմանդոս, մոնտե, ասկոլկա, ժիրայր, բոլորը միասին, անանուն հազարավորներ, ավելի կարևոր քան հրամանատարները նորօրյա Հայաստանի եւ հայ ժողովրդի համար ասացին, որ մենք կարող ենք նաեւ զոհ եւ նահատակ չլինել, միայն չգործնել, միայն սուկ չանել. Եվ 21 տարի առաջ մայիսի 9-ին ազատագրվեց Շուշին, Անարիկ Բերդը, Արևելյան Հայաստան. Շնորհավորում եմ նրանց, ովքեր այսօր գան եւ չգան, հատկապես նրանց, ովքեր չգան եւ իրենց ընտանիքներին, իրենց մոռացված, գրեթե անդեր մնացած, աղքատության մեջ ապրող, Աստված չանի արդակախտի մտադրություն ունեցող ընտանիքներին, նրանց, ովքեր չդարձան կոոպերատիվ ֆեդայիներ եւ երկրաբայեր, փառք բոլորին, այն նրանք, ովքեր զինվոր եւ հրամանատար գերդեցին այս օրը եւ մինչեւ հիմա չեն ապրում միլիոնների մեջ, զինվորներին չեն բարդացրում, որ հերգեն իրենց դաշտերը, ձևականորեն սեղաններ չեն կծում, թեև դա ևս իրավունք է եւ քաղցրություն, չեմ ժխտում, բայց մարդիկ, ովքեր այս բահին իմանալու, որ իրենց եղբայրները, հայրերը գերդել են հայրենիք եւ ազատություն եւ անկախություն, ոչ թե անդեր են, անդեր են մնացածը, իրենք դեր են, բայց մնացել են այս տեսախցիկներից դուրս, եւ այդ տեսախցիկները, այդ լրակրողները, որ գնացել են իրենց դները փարք ձեզ, ովքեր որոնել են այդ վետերաններին համաշխարհային երկրորդ պատերազմի հայրենական մեծ գրվի ճակատամարտի Շուշվա ազատագրման 21-ամյակի, ովքեր այդ սովորական հայ հայաստանյան դները փնտրել են, գտել են, ձայնագրել են մեր երեխաների համար, շնորհակալություն ձեզ, իրական գենացը դրանում է, իրական գենացը այդտեղ է։ Երախտագիտություն նաև բոլոր նրանց, ովքեր դարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ եւ հատկապես իմ կյանքի օրերին, այս 21 կամ 22 տարիներում, այս վերջին չգիտեմ քանիսը, 3-4 ամիսների ընթացքում ուղեկցել են նաև իմ քայլերին, հենց ըստեղ օպերայի այս
օպերայի այս պատմամշակութային արժեքում, ասֆալտում, որտեղ սրճարան կա, կյանք կա, Թումանյան և Սպենդարյան նորաբաց օպերա, շնորհակալություն բոլորին. Նրանք, ովքեր 21 օր անընդհատ օր ու գիշեր եղել են իմ կողքին, ընտանիք, բարեկամներ, ալեհերներ, վարդիտերներ, նոր սերունդ, լրակրողներ, ոստիկաններ, բոլորին, ժառանգության գործընկերներ, այլ գուսակցության այցելուներ, քաղաքացիներ, Հայաստանի որդիներ, երախտագետը. Բայց ինչպես ասել եմ, կամ փորձել եմ ասել, բազմաթիվ անգամներ, սա մի հոգու պայքար չէ, ոչ մի օրվա. Սա ամբողջ պետության, ազգի, ժողովրդի դևական պայքարն է. Եվ թող չհամեմատեն ինձ որևէ մեկի հետ, ոչ նախկին կամ ներկա նախագահների կամ հերոսների, Շուշի ազատագրած զինվորների հետ, թող չհամեմատեն, որովհետև ես իրենցից չեմ, ես սովորական մարդ եմ, շարքային քաղաքացի, և ես իմ առաջարկը կատարել եմ, և այդ առաջարկը ուժի մեջ է։ Ես առաջարկել եմ, որ հայ ժողովուրդը, որ մի անգամ փետրվար 18-ին արեց իր հրաշքը, իր հաղթանակը, իր վերածնունդը, իր անհավատալի թռիչքը, ինքը դա շարունակի։ Կարող է իրար լավ չհասկացանք, կարող է ամեն մեկը իր փոքր հետաքրքրով, իր մանր մարդկային այսպես սենյակում թադեց մյուսին, միգուցե, միգուցե մեղքը նաև ինձանից է, բայց մի բան ակնհայտ է, որ այս հորձանուտից հանուն մեր սերունդներին հաղթական այս դոնը մեզ ուղեցույց, մենք բարդավոր ենք այս անդունդից, այս անհուսությունից, այս հիաստապությունից, այս արդակախտից դուրս գալ, բարդավոր ենք, հինգ տարի հետո չի լինելու, չի լինելու։ Ժողովուրդը իր գործ արեց, և չեմ մեղադրում, ժողովուրդը փետրվար 18-ին բոլոր անհավատների, անհույսների, ճակատագրապաշտների, ռազմավարական մտածողների, մեծ-մեծ խոսացողների դիմաց իր գործն արեց, և ժողովուրդը իրավունք ունի ակնկալել իր ընդրեալից կամ ընդրալներից այն գործողությունները, որ կբերեն վերջապես ոչ թե մի հոգու, այս ժողովրդի հաղթանակին, ինքը իրավունք ունի դա անել, և ակնկալել, և մեղադրել չէ։ Ես էլ թույլ տվեք ասել, որ ես նույնպես իրավունք ունեմ ակնկալել մեր ժողովրդից, որ փետրվար 18-ի այդ հաղթանակը, այդ վերածնունդը բավական չէ, մի հատ քվեով գնալ Չարենցյան դողով գործ անել և սպասել, հլը տեսնենք, ինտերնետով, սիվիլնետով, ամեկ պլուսով, հայկական ժամանակով, առավոտով, ազատության ռադիոյով և մնացած բոլոր կայքերով հարկելի, ռադիոներով, տիվիներով, թե ինչ է լինելու այս հրապարակում։ Ժողովուրդը ինքը, այդ ժողովուրդը, որ դարձավ ազգ, և ազգը մի կուցե մի օր պետություն շուտով, ինքը նաև պիտի տերը դառնա այդ պայքարին։ Եվ բահա եկել է, որ ես ձեզ ասեմ, սիրելի հայրենակիցներ, նրանք, ովքեր իմ գողքին եղել են այս կան, դարիներ և ամիսներ, քաղաքացիներ, ժառանգության անդամներ, լրակրողներ, ոստիկաններ, բոլորս մեկ ազգ ենք, մի բան պիտի փոխվի, մի բան պիտի փոխվի և պիտի դեղի ունենա
սերնդափոխություն, սերնդափոխություն իշխանությունում, որը հերթական անգամ գերծ ճանապարով չնդրվեց, և հերթափոխություն նույնպես ընդդիմությունում, հերթափոխություն ժողովրդում, եթե այդ ժողովուրդը 5 տարի անց ունենալով իրեն պատկանող իշխանություն. Փետրվար 18-ին հայ ժողովուրդը հաղթեց միանշանակ. Սա ոնց որ հաշվետության բահ է, դրա համար ձափերը կարող են արդյունքի դառնալ և հակարակը, դրա համար պետք չէ հուզմունքով առաջնորդենք այսօր, բայց հայ ժողովուրդը ի հեջուկս աշխարհի մեծ դերությունների, չարագամ կանխագուշակումների, սոցիոլոգների, մեծ-մեծ խոսացող վերլուզապանների, որ հիմա վերադարձել են ասպարեզ, անհավատների այս բանակում ժողովուրդը հաղթեց. Բարդվեցի ես. Ինձնից ավելի բարդվել է, խնդացեք, խնդրում եմ, բարդվել է Սերժ Սարգսյանը. Մայիսի 5-ին, որպես այդ պայքարի շարունակություն, քաղաքական ուժ ենք, իշխանություն, ընդդիմություն, այլընտրանքային ճանապարհ ցույց տվող հերոս կշարքային, մայիսի 5-ին բարդվեցինք մնացած բոլորս. Այս հաղթանակի օրը, սիրելի հայրենակիցներ, չխտացնեմ գույները, որտև հրաշալի հայրենիք ունենք, մեծ ապակա, մեր երեխաների խաթեր, բայց բոլորս, ինձանից սկսած, գտնվում ենք բարդության մեջ, բոլորս. Եվ դա վերաբերում է Սերժ Սարգսյանի, անուններով չէի ուզենա խոսի և չեմ խոսի, բացի ասել Ռոբերտ Քոչարյան և Լևոն Դերբեդրոսյան և մնացած բոլորիս է վերաբերում. Եվ ուրեմն, մի բան պիտի փոխվի, որտև 5 տարի մեր հանրապետությունը, եթե պիտի դառնա իրավական, ժողովրդավարական, քաղաքացիական, սահմանադրական հանրապետություն, եթե պիտի դուրս գա սոցիոլոգների, մեկնաբանների, խմբագիրների, քաղաքական տեխնոլոգների, կուսակցաբեդերի գեղձ այս հորսանուտից, որտեղ ամեն մեկը նստած իր համակարգչի առաջ, ոչ մի բան չի անում փետրվար 18-ին, բայց հետո գնահատական է տալիս, եթե մենք դուրս պիտի բերենք մեր երկիրը այս վիճակից, Գյումրիից և Վանաձորից, մինչև Աբովյան և Կապան և Սիսյան, բոլոր մարզեր և Երևանի, այս մեր մայրաքաղաքը, որ ունեցավ ամենաահավոր, ոչ թե քաղաքական մշակույթ, այլ քաղաքական հերթական հագամշակույթ, մայիսի 5-ին, մի բան պիտի փոխվի. Եթե պետք է որևէ մեկը զիջի, նահանջի, որևէ մեկի քավության նոխազը դառնա, ընդդիմադիր լինի, թե իշխանական, դա կլինիմ ես. Եթե որևէ մեկի համար պետք է, եթե ձեզ համար, ոչ թե ձեզ համար, հավատացյալները դուք եք, այս ինձ հավատ դվողները, բայց որևէ մեկի համար, եթե պետք է այդ քավության նոխազը, հաշիվ դվողը, ոչ մի բան չարած մարդու նկատմամբ հաշիվ չդվողը, հաշիվ դվողը ես եմ դա, ուրեմն, ես առաջարկում եմ, սիրելի հայրենակիցներ, որ ինչպես մենք երդում դվեցիք մի ամիս առաջ այս հարթագից, երդում դվեցինք նահանջ չանել, չհանձնվել, զադնի չդալ, ինձ նկատողություն արել են և ճիշտ են արել, ալ զադնի չեմ ասում, հետ կայլ չդալ, չվաճարվել,
բոլոր մարզերում մայրաքաղաքում սա բայկարի հերթական փուլն է թող ոչ մեկը չգարձի ինչպես ոմանք ուզում էին մտածել մի ամիս առաջ այսօր որ կարելի է մի փամփուշտով ոստիկանի հետ գրիվ դալով ինչ որ մի դեղ գրոհելով խնդիր դուց այդպես չի լինում բայց նաև Բաղրամյան 26-ը որը հաշիվ չի որը աբորինի է որը օրենքից դուրս է այսօր իր գեղձ ընդրության բերման պիտի հասկանա որ ինքը գործ ունի ժողովրդի հետ մարդկանց հետ ընտանիքների հետ քաղաքացիների հետ հայրենիքի արցախի սկյուրքի հետ ում գենացը բոլորը հիմա խմում են ջող սեղանների շուրջ թող լինեն ջող բոլորի համար թող լինեն ջող այդ ազատամարտիկներին ովքեր ստիպված գնացել են խոբան իրենց համար է թող ջող լինի այդ սեղանը եւ ոչ միայն հիմա Երևանում Ստեփանակերտում Լոս Անջելեսում թե Մոսկվայում թող ջողը լինի բոլորին Եթե որևէ մեկը զոհ պետք ունի, թող չնի այդ զոհը, որտեղ մենք ունենք հրաշալի աբակա, այդ պետությունը, որ անպայման գալու է, եւ եթե որևէ մեկը չհասկացավ իմ առաջարկը, այս վերջի 4 ամիսների իմ առաջարկը, միգուցե մեղքը իմն է, բայց այդ առաջարկը ես ձեզ համար վերզանեմ, բացեմ, այդ առաջարկը նրա համար է, որ ամեն մեկը դուրս գա իր փոքր դեսախցիկից, իր փոքր գիշեր ու ցերեկից, իր փոքր գուսակցականությունից, իր փոքր նախակահականությունից, եւ հասկանա, որ նժարի վրա դրված է պետականություն, աբրոք շնչող հայ մարդիկ, ընտանիքներ, զոհված դղեկ եւ աղջիկներ, Սփյուռք եւ Հայաստանի միասնություն, Ես չեմ որ պիտի ձեզ բացատրեմ կամ քարոզեմ, դուք բոլորը դա գիտեք։ Եվ դրա բացույցը մենք բոլորս տեսանք Փետրվար 18-ի շարունակությունում, որը գոչվում է մայիսի 5-ը, որտեղ մի գուսակցություն շուրջ բար էր բռնել, հրավարություն էր անում։ Դա էր պետք, դա էր, այդում հրավարություն էր, այդում շուրջ բարն էր, այդ որս պարապետներ Սարգսյանից միջև նշտե, դա ում համար էր, ձեզ համար, ձեր երեխաներին։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, ես եկել եմ պարզապես այսօր, մայիսի 9-ին, ազատության հրապարակին, իմ խոստման համաձայն, ձեզ ասելու, ոչ թե մնաք բարյավ, այլ այն, որ պայքարը շարունակվում է։ Պայքարը շարունակվում է բոլոր նրանց համար եւ հատկապես երիտասարդներին դարիքով եւ հոգով, ովքեր եղել են այս շարժման գողքին, ովքեր ինձ օրհնել են, զորացել են, ասել են, որ բիդ մնացեք, որ այդ բնդությունը դա երկրի բնդությունն է։ Այս աղջիկը բարը ժաբաբենով նարնչակուն, ձիրանակուն, այս դիմատի ինժեները, որ ինձ նամակ է ուղարկել, այս երիտասարդները եւ ալահերները, որ միշտ եղել են իմ գողքին, նվիրական, անմնացորդ եւ անգին արժեքներ են, եւ ես չեմ մորանա, ես չեմ զիջի, ինձ պետք չի ոչ մի աթոռ, ինձ պետք չի ոչ մի նախագահություն, բայց 5 տարի անց, արդեն 5-ից քիչ, ունենալու ենք որակապես նոր պետություն, Հայաստանի Հանրապետություն, եւ չեմ ասի, որտեղ չկա Սերժ Սարգսյան կամ ուրիշները, թող բոլորը եւ լինեն, բայց մեր բարդականությունն է այս 5 մինուս տարիների ընթացքում գերդել այդ նոր սերունդը, որ ապրիլի 9-ին մի ամիս առաջ փախուստ չտվեց սուրոցներով հյուսիսային բողոդայով, մեզ պետք է նոր սերունդ,
որը ոչ թե դրված է այս կամ այն մարգարեին, կամ փրկիչին, կամ հերոսին, կամ քաղաքական քործչին. Մեզ պետք է մի սերունդ, որը կյանքը, հայրենիքը չի դիտարկում, որպես զուտ գուսակցական ինչ-որ խնդիր. Գրոհում ենք, թե չենք գրոհում. Ռաֆին գնալու է մինչև վերջ, չէ թե չի գնալու. Ես դառնալու եմ շտաբի պետ, թե ԱԲԿ-ի նախագահ, թե վարչապետ, թե ստվերային կառավարության, չգիտեմ ինչ, սա է մայիսի 9-ի 68 և 21 ամյակների առիթով այս մեր հավաքի իմաստը. Եվ իմ հրացքը կցելով այս ամբողջ դարաբատկերով, սիրելի հայրենագիցներ, ասում եմ, որ այս պայքարը 4 թե 6 թե 8 ամիսների դա իզուր չէ, դա պայքարի անհրաժեշտ մի հանգրվան է, և մենք կտեսնենք այս պայքարի արկասիքը, և կունենանք ազատ, անգախ, արդար ազգային և երջանիկ Հայաստան միասին։ Բարև Երևան Դաշինքը իր համար որոշումը կգայացնի ապակաորերի ընթացքում։ Ես ասում եմ, որ ազատ արդարդությունների դեպքում Բարև Երևանը կունենար մեծամասնություն, կամ քոնը երկրորդ տեղ կգրավեր։ Ընդդիմադիր մյուս մեր գործընկերները կլինեին ավականում, բայց մենք գիտենք, թե որ երկրում ապրում ենք։ Բայց սա չի նշանակում, որ մենք բոլորը դանը նստած պիտի խավար անիծենք, պիտի ասենք, չէ, չենք մասնակցում, միայն մասնակցությամբ։ Նրանք, ովքեր խոսում են այսօր գայքերով, TV-ներով, ռադիոներով, մեծամասնությամբ նրանք են, որ փետրվար 18-ին ոչինչ չարեցին ժողովրդի հետ, ժողովուրդ տարած։ Ժողովուրդը պետք է իր հարգանքը, իր դիրությունը, իր ճանապարհը ցույց տա մեզ բոլորիս, ինձ էլ ներառյալ։ Ցույց տվեք, ժողովուրդ, Ռաֆին, Լևոնին, Գագիկին, Հրանտին, Ժիրայրին, մնացած բոլորին, ճանապարհը ցույց տվեք, թե որն է ժողովրդի միացման պահանջը, որտեղ այսպես ուղղակի հերագա շարունակել չեմ կարող։ Եվ ես այս խաղը, եթե գուսակցական խաղը, չեմ խաղալու։ Եթե ժողովրդական պահանջ է, կլինեմ։ Եվ այսօր մայիսի 9-ին առավոտը հաղթանակի սպոսայքում էի, այսինքն սպոսայքի չէ, ուխտավայր, հիմա էլ կգնանք Երաբլուր, ցանկացողները, բայց ոչ երկար երթով, ով ցանկանա, բայց ես կարող եմ ասել, որ մայիսի 9-ը, ապրիլ 9-ից մի ամիս անց, Երևանը նույնն է, հրապարակը նույնն է, հավաքվածները նույնը, որևէ տարբերություն չկա, ով գանգարից դուրս եկավ, առանցին օրակարգ ունեցավ, դուրս եկավ, ով ուզում է վերադառնալ, կարող է վերադառնալ, դու վերադառնա։ Մայիսի 19-ին, 10 օր անց, մայիսի 19-ին գիրակի օրը, պատարակից հետո ժամը 1-ին, Անի հյուրանոցում, որտեղ մի ամիս առաջ մենք հավաքվեցինք, Նոր Հայաստան քաղաքացիական ազգային շարժումը առաջարկելու համար, վերջնական որոշում չէ, մեր ձեռքում է, մայիսի 19-ին ժամը 1-ին, ով իրեն համախմբման ենթակա է համարում, ով ուզում է ոչ թե իրենով, ոչ թե իր մարգարեականությամբ, իր հերոսությամբ, իր նախագահականությամբ, իր ընդդիմադիր հերոս լինելու միջոցով, այլ ով համախմբման ենթակա է և հավատում է և հարկում է ժողովրդի փետրվար 18-ի ձայնը, ոչ թե ինձ համար, այլ ժողովրդին իր համար, ով հավատում է, որ մայիսի 5-ին խեղվեց ժողովրդի ձայնը հերթական անգամ,
Ես հրավիրում եմ, ոչ թե որպես հյուրընկալ, ոչ թե որպես դանդեր, որպես շարքային մասնակից. Հրավերը բոլորին է, գրավոր չեմ ուղարկելու. Նախկին նախագահ եք, ընդդիմության ղեկավար, հասարակական կազմակերպության ներկայացուցիչ, գայքում գրվող վերլուծաբան, քաղ տեխնոլոգ, քաղաքացիական նախաձեռնության այլընտրանքային մոտեցում ներկայացնող ընկեր, եկեք. Մայիսի 19-ին, 10 օր անց, ժամը 1-ին, անի հյուրանոցում. Եվ ուրեմն այսօր, դոնական այսօրվա առիթով, սիրելի հայրենակիցներ, երկար ստացվեց։ Հզորլի ստանում եմ ձեզանից, և այս բարդքից դուրս ես երբեք մինչև իմ կյանքից վերջ, կյանքի վերջը դուրս չեմ գալու այս բարդքից, որ ես ունեմ ձեր նկատմամբ։ Բարդք ունեմ, ժողովուրդն է, որ բարդ չունի, բայց ժողովուրդը բարդ չունենալով հանդերձ, պիտի հասկանա, որ մի օրով, մի ապրիլի 9-ով կամ մայիսի 9-ով չէ պայքարը։ Հեկնանք չգա, ձաղրանք չգա, սեր գա եմ խոսքում։ Հայրենիքը, հիմայը և հայրենիքը հավերժը։ Եվ միասին, ապրիլի 9-ի մեր հավաքական երդման համապատասխան, նոր Հայաստանի շեմին, արդեն երդումը ուխտը գադարած, մենք պարտավոր ենք հասնել պայքարի միջոցով, ոչ թե նահանջի, պայքարի միջոցով, միասին, հաղթանակի, մեր հաղթանակների համար, մեր հաղթանակի համար, շնորհակալություն։ Հարգելի երևանցիներ, հարազատ օշականցիներ, ինձ տապալեցին գյուղապետ Ներսիսյանը, դահակի ծառայողները, չի լսվում։ Միացրեք էլի։ Խոսե, միացրեն, միացրեն, մեկ-մեկ ինձ էլ են անջատում, հա, դրեմ, խոսե։ Ես խնդրում եմ բոլորից, օշականցիների խորտակման ճանապարհնա, Սպարտակ Եղազարյանը դարձել է օշականի համցագործ խմբի անդամ, Ներսիսյանը գյուղապետ։ Հա, հա։ Մի ռոպե ունեք, մի ռոպե։ Երկու ռոպե։ Երկու ռոպե։ Գիտենք, որ ինչ արեցին, ինչ թողել դրին, ինչ։ Երեք տունսել, որը իմ տղային պատկանը Մուրադ Հովագիմյանին, եկան ջարդուփ շուր արին, ատամները կոտրին, շանը սպանին, հետո էլ երեք տունսել ձերքիցս խլել են։ Գողականով են խոսում, Գևորիկին կասեն, Գևորիկը ով է, որ կա ինձ բանանի, Հակոբնովա, Հակոբնովա, սկեմ ես օշականցիների ղեկավարների երեսին, երբ Սերժ Սարգսյանը վարչապետ էր, երբ Սերժ Սարգսյանը վարչապետ էր, հա, վարչապետ էր, այն ժամանակվանից բողոքումների արդյունքի չեմ հասնում։